Martalinum galisa asumadira sumichkan asma bolora. Martalinum galisa arten chilin. Կարկանդակներն ու պուրիները չեն հասցնում սարճել։ Հաճախորդների պակաս չի ունենում Գյումրիում տեղավորված Արցախցի ընտանիքը։ 9 հոգով են ապրում Վարձով տանը։ Արցախյան ավանդական ուտեսները թխելով էլ տունը պահում են։ 3 տեղահանություն է ապրել Հայրապետյանների ընտանիքը. Ասկերան, Բերձոր, Լուսաձոր։ Արեգան ներսում ուժ դեռ գտնում է։ 3 մանկահասակ թոռներն իր ձեռքին են նայում։ Ես ինձ հարցում տամ. Կարամ դիմանամ այս դժվար բաներին։ Ու դիմանում է։ Գյումրիում տեղավորված արցախահայերին էլ ժենգյալի բույրով է հավաքում իր վառարանի շուրջ։ Կարինեն հենց այդ հոտի վրա էլ եկել, գտել է Հայրապետյանների արցախյան տաքուկ անկյունը։ Մի օր եկա սոցապ ծառայությունը իմ ազնական հարցով, տեսա ինչ որ նկատեցի, հարազատ համոհոտա գալիս, սենց ֆրացի տեսա, որ սեղ ամեն ինչ կա, եւ ժենգյալով հացը եւ թոնրի հացը եկա ու դարա իրանց մշտական հաճախորդը։ Ամուսինները տանն են թողում բոլոր հոգսերն ու խնդիրները։ Արեգան խմորը գրտնակելով ասես փորձում է բոլոր կնճռոտ հարցերը հարթել, ապրել է պետք։ Ասում եմ պիտի դիմանամ, ինչ արած, պիտի դիմանանք։ Երևի ժենգյալով հացին հենց կարոտն է այսպիսի համուհոտ տալիս։ Արցախցի այցելուները ամեն պատարի հետ Արցախի կարոտն են կուլ տալիս։ Մարդիկ ստիպված ուզում են ստրեսից դուրս գալ, այդ բանով զբաղվել, որ ստրեսից դուրս գալ, բայց երևի էլի չի ստացվի, մեր հարազատ հողի տեղը չի տա։ Որտեղ Ղարաբաղց եմ տեսնում, գնում եմ Կրկու, սիրում ենք, ինչ անենք, մենք մեր Ղարաբաղի հողն ենք ուզում, մեր տունն եմ ուզում։ Արդեն մշտական հաճախորդներ ունեն, գիտեն ով որ ժամին է գալու։ Սոցիալի աղջիկ եկնան, զանգում, այն հարկային աղջիկ եկնան հիմնականը պատվիրում, որ ժամի 1-ին կգանք կվերցնենք, հետո ստկարի գործարան կա։ Արեգայի ամուսինը Սերյանը համոզված է, Արցախցին կապրի, ամեն տեղ կապրի, տուն կսարքի, բայց այն ինչ թշնամին է վերցնում, դժվար կլինի վերականգնելը։ Նա լավ գիտի ադրբեջանցուն ենք նպատակը, խլել հային մնացած միակ բանը, հիշողությունը։ Հուշակայրն եմ կարոտում, տունը բանը երկու տուն եմ թողել գյուղում, տունը բանը սա ամեն տեղը կարող ես ստեղը սարքես, լիբոյտեղ տուն սարքես, բայց գերեզման են չես կարա սարքես։ Մարտի 8 լինի, թե ծնունդ կնունք, Արցախցին բաժակ վերցնելիս մի կենաց ունի, վերադառնալ հայկական Արցախ, առանց թուրքի Արցախ։ Մեզ համար էլ մի ծակցակի, մի լույս բացվի, առանց թուրքի գնանք մեր Ղարաբաղ ապրենք, բայց առանց թուրքի։ Զարուհի Սահակյան, Ալեքսան Սարգսյան և Արթուր Մելիքյան, Հայլուր։